Պարոն Քերոբյան, դրսում էկոնոմիկայի նախարարության մի շարք աշխատակիցներ բողոքի ակցիա են անում, ի դեպ նաև ձեզ են սպասում եւ ասում են, որ դուք օպտիմալացումներ եք անում անհարկի առանց հիմնավորման։ Եվ այդ մարզային տաշիներ աշխատակիցները ինչ հիմքով են կրճատվել, մանավանդ որ դրանք ուսում են արդեն իսկ այդ կազմով ձանրաբերված են եւ ավելի փոքր կազմը դժվար հասցնի գյուղատնտեսության սպասարկում, ֆերմերների խորհրդատվություն, ինչ հիմքով են ազատվում աշխատանքից եւ ինչ Այդ գործողությունների ընթացքում իհարկե դրվում են որոշակի փոփոխություններ, հիմա մյուս բոլոր կառույցներում նախարարության եւս փոփոխություններ են արվում։ Որոշ բաժիններ, որոնք արդեն արդիական չեն փակվում են, որոշ բաժիններ, որոնք պետք է ստեղծվեն, ստեղծվում են, օրինակ ասենք մենք ունենք արտահանման համար պատասխանատու վարչություն, հիմա ստեղծում են դրա, ասենք մենք այնպես չէ, որ մենք միայն ինչ-որ բան հանում ենք, նաեւ ասենք Քննարկումները իհարկե եղել են, ես նույնիսկ այցելել եմ իրենց գրասենյակը, բայց տեսեք ոնց է, հիմա ոնց որ իրենց գործառույթներից մի մասը, օրինակ մոնիտորինգն է, մենք դա պատրաստում ենք պատվիրակել բանկերին կամ այն ընկերություններին, ու միջոցով մենք ֆինանսական միջոցներ ենք մղում գյուղատեսություն, և դրա հաշվին օպտիմալացնում ենք, այն վերաբերում է մյուս բոլոր գործառույթներին, դա ևս ասենք լուծումները գտել ենք, ու այնպես չէ, որ ամբողջ աշխատակազմը կրճատել ենք այդ ոլորտի, այդ վարչության, մի մասը մնացել է և պետք է շարունակի կատարել գործառույթներ, որոնք որոնց համար մենք վստահ ենք կա բավարար ռեսուրս։ Պարոն նախարար, իրենք ասում են, որ ինչ վերաբերում է գյուղատնտեսության նախարարության, ապա մեր ջանքերը այս պահին ուղղված են գյուղատեսության արտադրողականությունը բարձրացնելուն, և այդ առումով մենք շատ մեծ ջանք ենք ներդնում նաև գյուղերում ոչ գյուղատնտեսական աշխատատեղեր ստեղծելուն, որպեսզի մարդիկ դատապարտված չլինեն միայն գյուղատնտեսությամբ զբաղվել, ունենան այլ գործերով զբաղվելու հնարավորություններ, և եթե ուշադիր եք եղել, ես օրինակ որպես օրինակ կարող եմ բերել հենց երեք այցելել եմ Արմավիրի մարզի դաշտ գյուղը, որտեղ մի ներդրող մեծ ջրային պարկ է ստեղծում, տուրիստական գրավիչ վայր է ստեղծում, որտեղ 160 հոգի աշխատանք են ունենալու արդեն ոչ գյուղատնտեսության մեջ, այսինքն մենք փորձում ենք այնպես անել, որ մարդիկ պարտադրված չլինեն փոքր հողակոտորների վրա իրենց գոյությունը պահպանեն, այլ ունենան այլ ընտրանքներ, որպեսզի կարողանան գյուղում ապրելով չզբաղվել գյուղատնտեսությամբ, այդ հնարավորությունն ունենալ զբաղվել այլ բաներով։ Պարոն նախարար, կներեսեք, գուհար, իրենք ասում են, որ առանց այն էլ աշխատողները քիչ էին ու իրենք ստիպված էին լինում մարզից մարզ գնալ իրենց գործընկերներին օգնելու համար։ Հիմա այ դուք ոնց որոշեցիք, որ պետք է կրճատումներ անեն, որ անիմաստ է իրենց աշխատանքը, որովհետև այս աշխատողները, ովքեր որ պետք է հրաժարվեն իրենց, ովքեր պետք է ազատվեն, լրիվ այլ բան են ասում ու համամիտ չեն ձեր հետ։ Դե տեսեք ոնց է, բնականաբար ինչ որ մարդ երբ որ աշխատանք է կորցնում, դա ցավալի է, և մեր նպատակը այն չի, որ աշխատատեղերը քչացնենք, հակառակը, մենք այն անում ենք այնպես, որ ուզում ենք անել այնպես, որպեսզի աշխատատեղերը շատանան, և շատանան ասենք կտրուկ, բայց միևնույն ժամանակ պետք է համաձայնվենք իմ հետ, որ եթե ինչ-որ մարդ ասենք անում է գործ, որը արդեն այդ պետք չի, կամ արդեն դա կարելի անել թվային ձևով կամ ուրիշ ավելի արդիական ձևով, ապա այդ մոդեռնիզացիան պետք է անել, մենք շատ ենք խոսում, որ պետք է արտադրողականությունը բարձրացնել տնտեսության, և դա ոչ պակաս չափով վերաբերվում է նաև պետական համակարգին, կառավարման համակարգին, և սա ընդհանրապես մի օրինակ է, իհարկե կարելի է ոչ մի բան չանել, ասել դե ստատուս քվոն ոնց կա թող շարունակվի, բայց դա իհարկե մեր երկրին չի տանի դեպի զգալի առաջընթաց, որը անձամբ իմ պլանների մեջ չի մտնում, այսինքն ես եկել եմ աշխատելու, որպեսզի ինչքան նոր արագ մեր երկիրը զարգանա։ Պարոն Քերոբյան,
տնտեսության վերականգնման տեսանկյունից, պատվաստումների իսկապես Հայաստանի համար այդքան կարևոր են, որովհետև որ դուրս ես գալիս փողոց առանձնապես չի զգացվում, որ այստեղ կարանտին է եւ այլն։ Տեսեք ոնց է, աշխարհի տարբեր երկրներ արդեն շատ արագ տեմպերով պատվաստումներ են անում եւ մենք շատ ես անձամբ շատ հաճախ եմ խոսում թե այլ երկրների ղեկավարների, դեսպանների հետ մասնակցությունը միջազգային համաժողովների հիմա ավելի շատ on-line-ը դեռ ունենում եւ բոլոր խոսակցություններում, բոլոր քննարկումներում ակներևա հաստատակամությունը միջազգային հանրության ազատվելու կորոնավիրուսից համատարած պատվաստումների միջոցով եւ այն երկրները, ովքեր դա շուտ կանեն, շուտ կանցնեն, ասենք բավարար մակարդակը, այսպես ասած, պատվաստվածության, այդ երկրները ավելի շուտ կբացեն իրենց դռները ելումուտի, ճամփորդությունների, ներդրումների ամեն ինչի համար, հա, հիմա ես կարողացան իստի ժամանակ էլ այսպես, մենք հենց հիմա ունենք բավական զգալի սահմանափակումներ, եւ այդ սահմանափակումները միևնույն է իրենց ազդեցությունը, էական ազդեցությունը ունեն կորոնավիրուսի չտարածման մեջ։ Հիմնական ճամփորդելու հետ կապված տուրիզմի ոլորտի հետ կապված են բանը։ Չէ, ընդհանրապես բոլոր, հա, հիմա մեր սահմանափակումները այսօր ունենք, այսօր որ ունենք, դա ճամփորդությունից բացի ուրիշ շատ առումներով է, հա, մեր սահմանափակում կա սահմանափակումներ կարծեմ զինվորներին այցելության մեջ, բազմաթիվ այս սահմանափակումներ կա, դպրոցների հաճախելության մեջ, հա, ու մենք բոլորս ասենք ես գիտեք ունեմ 5 երեխա, 2-ը դպրոցում է սովորում ու ասենք այդ ամեն անգամ սպասում ես թե երբ հանկարծ մի բանը չլինի դպրոցում, որպեսզի, չգիտեմ, տեղափոխվեն on-line-ի կամ եւ այլն։ Այսինքն, ես պետք է ինչքան ավելի արագ վերադառնան նորմալ կյանքի, իսկ դա հնարավոր միայն համատարած պատվաստումների շնորհիվ։ Ես օրինակ ճիշտ եմ, քիչ առաջ եմ լավացել, վարակված էի եւ քիչ առաջ եմ բուժվել, բայց իմ պատրաստակամությունը հենց այսօր հայտնել եմ պատվաստվելու եւ ըստ էության պատրաստ եմ պատրաստել ցանկացած պատվաստանյութով, որը ինձ կտրամադրվի։